Երեկը բացվի եւ ծեր հերացայները գուքան, եթե ովևէ մեկ անձ հերացայնը այս նյութի հետ կապնված հարց չլա, պատասխան անգամ պիտի չի դրվի, պիտի անջատվի։ Ես միևնույնս կհայտարարեմ, ովևէ մեկ նյութ այսօրվա նյութեն դուրս լա, առաջարկ, հարցում, խանգարում, պիտի անջատվի տելեֆոնը առանց պատասխանի, ադիկա դուք մտածեք այդ կես վերջ, որովհետև թույլ պիտի չի դանք խանգարեք այս հաղորդաշարները։ Ես անցամ ինչ որ էի առաջ, նույնն եմ այսօր, Վաղը եւ Հավիտյան, ես չեմ փոխված, ոչ ագրնամ փոխվիլ, բայց այդ անձնավորությունները, այդ անձերը, որ գմտածեն ասկի համար, պատրաստ են իրենց հետ աշխատելու։ Հիմա անցնենք մեր հաղորդաշարին, որովհետեւ մայիսի 6-ը մենք բոլորս գիտենք, ոչ թե բոլորս գիտենք, ես մի քանի խոսքով կուզեմ հայտարարել մայիսի 6-ի մասին, մայիսի 6-2013, 1916-ի վերապերյալ 1916-ին, ինչպես մենք հիշատակենք 1915 ապրիլ 24, նույն միտքը գա 1916 Ջեմալ Փաշայի գադարած ոչիրները Սուրիո եւ Լիբանանի արաբներու հարցեւ։ Եթե գրնանք այդ փոստը տնել, եթե կարելի է, ուրեմն հավասիկ պիտի գարտամ ցեզի commemoration day, commemorating martyrs day Syria and Lebanon, please join us Monday 6th May 6, 2013, in front of the Turkish consulate in remembrance of public execution of many Syrians and Lebanese activists, lawmakers, poets, political party leaders who were executed on May 6, 1916, simultaneously in Damascus and Beirut for alleged anti-Turkish Ottoman Empire activities. Ուրեմն, այդ օրը հիշատակներ լիբանանցիներու, լիբանանի նահատակներու եւ սուրյո արաբ նահատակներու, որոնք նույն թուրքական գազմագերբությունները, նույն թուրքական երիտուրքերու գազմագերբությունը ոչիրը կործեց այս արաբ ժողովրդի հանդեպ։ Եթե գրնանք այդ փոստը յետ տնել, չհանենք միջև, որ ես ասեմ ցեզի, ուրեմն նույն ոչիրը կործեց, ինչպես որ 1915-ի ապրիլ 24-ին հայ ինտելեկտուալները, մտավորականները, կորզիչները բռնեցին եւ գախեցին եւ սպանեցին, գլուխին գդրեցին, նման օրինակ մայիս 6-ի 1916-ին արաբ ժողովրդի վրա գադարվեցավ թուրքական, նույն թուրքիո, այսօրվա թուրքիո կառավարիչներու միջոցով թուրքը ֆայթ փորձեցին դնել, անոնք որ թեմային թուրքական ռոպագանդային, ուրեմն սպանվեցան։ Ուրեմն բոլորիդ կարաչարգենք, ինչպես որ ապրիլ 24-ին քացիկ թուրքական տեսփանան արչեվ նորեն գացույցը գազմագերված արաբ ամերիկան գողմանը հիշատակելու իրենց նահատակները, ինչպես որ մեր նահատակած օրը իրենք եկան, եւ ինչպես որ մենք գիտենք Լիբանանը ընդունած է հայոց ցեղասպանությունը այսօրով, եւ որպես երկիր ընդունած է հայոց ցեղասպանությունը, ուրեմն մայիսի 6-ին 2013 TV-ին, հավասի կտեսնակ բաստարի վրա, 2016-ին, in front of Consul General of Turkey, 6300 Wilshire Boulevard, օրը Monday, մայիս 6, ժամը 3:06, ցույց պիտի գազմագերված է, այս երկու շաբթի օրը, ժամը 3:06, թուրքական տեսփանադան արչև, բոլորդ հրավիրված եք, ոչ թե հրավիրված եք, բոլորս բարդավորված ենք ներգալալու, ինչպես որ ապրիլ 24-ին մենք աշխարհին կարաչարգենք, որ մեր ցեղասպանությունը ընդունին, միևնույնս նույն կառավարությունը, որ գազմագերբեց մեր ցեղասպանությունը, եւ այսօրվա մեր բոլոր այս ինչ որ կգադարվի մեր ասկի քուլխին, միջև այսօր ինչ որ կգադարված է, գտեսնանք, որ նույն կառավարությունը կատարած է Սուրիո եւ Լիբանանի ժողովրդի քլխին, անոնք որ թուրքը ֆայ չուզեցին լալ եւ իրենց ռեժիմին համապատասխան չինգերակցեցան։ Ուրեմն ընկերագից լանք, մասնագից լանք այս ցույցին, մայիսի 6-ի ժամը 3-ին 6 թուրքական տեսփանադան, ոժրակորս թուրքական, մարդասպան թուրքական տեսփանանան արչև, որոնք միայն գրնան մարդը սպաննել, մարդասպաններ են եւ իրենց փալսին միջև այսօր գտեսնանք մարդասպանության թվ։ Ուրեմն այս շաբով գուզեի հայտարարել այս ցույցի մասին։ Հիմա անցնենք մեր հաղորդումի գլխավոր նյութերուն։ Նախ շնորհակալություն կուզենք հայտնել մի քանի անձնավորություններու եւ գազմագերբություններու, որոնք զորավի կգանգնին այս գործին, կմիանան այս գործին եւ զորավի կգանգնին։
Arachinu guzem gartal, ansnavorucham ma anuna, shat care vor ansnavorucham, uremen sevak ma martuni. Hai ansnavorucham ne gibrosen, vor namaktsets mezet yev usav, yes padrastem tsezet korzakselu, amen inchi mech, amen korzov hai askin oknelu. Yegrord ansnavoruchuna vor heratsaynets Frantsayen, gazmagerbuchumne vor guzen hamakorzaktsi Siria hayeru veraperial, ador masin շնորհակալություն եւ խոսքս միտամ բարոն Արմենյանին։ Շնորհակալություն։ Եղբայր Պետրոս, նախքան անցնելու մեր հայդակրին, ես արգուզեի հայդարարությունը նե ժողովրդին հարց մտալ, ասելով որ որն է ավելի լավ է մեգուսացած մնալ հայերը, մեգուսացած մնան ու պայքարին միջազգային եւ օդար գազմագերբություններու թեմ, թե մխրճվին ու մաս կազմեն այդ օդար գազմագերբություններու Սիրաշահին, բարձր աստիճանի բարձրացումներ ունենան, ղեկավար եւ դիրապետող թերի մեջ գտնվին, որն է ավելի նպաստավոր հայրուն համար, այս հարցը կուտամ եւ գցիկեմ դրամապանել ժողովրդին։ Ուրեմն, քալով մեր հայդակրին, ես շատ մեծ շնորհակալություն կհայտնեմ բոլոր անոնք, որոնք զորավի կանգնեցին մեզի եւ նվիրատվություններ արին, գուզեմ անունները կարդալ այդ նվիրատվություն ընողներուն, որոնք են George Dadanyan, 1000 dolar. Odabashan Jewelry, 100 dolar. Electrotex, 100 dolar. Gazaryan Anuş, 100 dolar. Bedros, Azganun Chiga from Pasadena, 100 dolar. Liza Avesyan, 100 dolar. Kompozitor, Vasken Nazaryan, 50 dolar. Jack Air Condition, Bozo Agop, 50 dolar. Vartan Panosyan 30 dolar. Vasco Cabinet 100 dolar. Mimic Ironwork 50 dolar. Yev Mgrdich Ashigyan 20 dolar. Շնորհակալություն կհայտնեմ բոլոր աս նվիրատուներուն եւ մանավանդ խորին շնորհակալություններս կհայտնեմ մեր մեծ եղբայր Ջորջ Դադանյանին ոչ թե իր մեծակումար նվիրատության համար, այլ իր մեծահոգի եւ իր at kachaleragan uzorav zorakchutyan hamar yev an kharadagan khoskere vor dva mezi shat shnoragalenk baron Dadanyanin uremen aysor as kampan bidyansik mer aysorva glkhavornutin shnoragalchun anan vor support getsan ais gegenan yev khostatselen genal ais show-in masnavorabes shnoragalchun gaitnenk hima pidi khosink shat karevor nyuti masin vor ստացանք մի քանի օր առաջ եւ պիտի համապատասխանորեն համապաղտադենք Սուրիայի հայերու հարցը եւ դեսնանք ինչպես ինչ տեսակի ջենետիկական ցեղասպանությունը նախապատրաստված է հայ ազգին գլխին, եթե իրականություն է, ըստ տվյալներուն կուզենք փաստերն ալեսնալ անշուշտ է, բայց ըստ դարբեր աղբյուրներու, մի քանի դարբեր աղբյուրներու հայտարարություններ կա այսպես. Ուրեմն այս իմ խոսքերս չէ, նորեն գսեմ, այս իմ խոսքերս չէ, ասիգա խոսքերն է մի քանի ուեբսայթներու հայերենով, որ գրե այսպես. «Քաքը ելավ չիրի երես»։ Շատ հետաքրքիր է, գներեք իմ լեզվիս, բայց վերջի վերջո այսպես գրված է ուեբսայթի վրա. «Բարձվում է Իսրայելի հրյական սերմերը, ցանվում են Հայաստանի մայրիկներու արքանքներուն»։ Հետաքրքիր հոդված մնե, որ հայտարարություն մնև ու նույնիսկ ասկային ժողովի նյութ դարձել էր ասիգան։ Ուրեմն հայ հեղափոխական թաշնակցության անձնավորությունը անունը Արձվիկ Մինասյան հարցումը կհարցնե ասկային ժողովի մեջ, որը ստացել է նամակը Մաքսադունեն, Հայաստանի Մաքսադունեն նամակը ստացած է։ Իմ հայերեն կարդալը սա չափ լավ չէ, արևելա հայերեն շատ պիտի ներեք, բայց ես որ չափ որ պիտի գրնամ, բացատրել պիտի խոսիմ։ Անշուշտ է ասկային ժողովի անդամները մերժած են, ասել են այսպիսի պամը լուրջ չունինք, բայց վերջի վերջո այսպես կսե։ Ես անպայման ուղարկեմ ցեզի քրությունը, որ մեզ է ուղարկված Մաքսային ծառայությունեն, որտեղ նշվում է, որ մեծ քանակի սպերմ, անգլերենով սպերմ կսեն, Սերմահուկ հղուկ է ներխուցվել Հայաստանին, Հայաստան Իսրայելից։
Հետաքրքիր է, իսրայելից սպրմ գպեր վիգոր Հայաստան, գարձես թե սպիրքի մեջ ուրիշ հայ չի գա։ Գամ Հայաստանի մեջ։ Եթե այս իրականություն մնե, թեր այս խոսողը Հայ Հեղափոխական Թաշնակության ներկայացուցիչ անդամը ազգային ժողովի այսպես կսե. Ես ձեզ հորդորում եմ, որ ուսումնասիրեք և մեզ էլ դեղեկացնեք իրականությունը։ Նման ծրագիր Հայաստանում որքան քաղաքացի է օգտվել այդպիսի ծրագրեն։ Եվ գսե, որ ես ձեզի պիտի ուղարկեմ այդ նամակը, որ մեզ եկած է Մաքս Սադունեն։ Եթե այս իրականություն մնե, գտեսնակ, որ միջազգային քետնի վրա ինչ տեսակի լարվածություն կա շարնակել ցեղասպանությունը, անցյալի ցեղասպանությունը, այսօրվա ջինետիկականորեն դեղահանել, ոչնչացնել հայի ջինզը, ահավասի գտեսնանք իրականությունը, հայ ասկի ջինզը միաժամանակ ոչնչացնել, ահավասի դակեն քաղտված քաղտիկը, որ մենք հետաքրքիր է, որ շատ հետաքրքիր է, որ այսպիսի իրականություններ, այսպիսի դեղեկություններ լույս տեսած են հայկական ուեբսայթներում մեջ, եւ աղբյուրը Panorama AM, բարձ աղբյուրը չի ասիկա։ Անշուշտ է, աշխային ժողովի ներկայացուցիչները գսեն, որ իրենք դեղեկություն չունին ըստ իրենց, բայց չեն գիտեր, որ չափով ճիշտ է, չեն գիտեր, որ չափով այս նամակը ճիշտ է, բայց երբ որ մենք կտեսնանք այս փոխապերական բոլոր միտքը, երբ որ մենք կսերտենք այս փոխապերական բոլոր միտքը, գտեսնանք հայերու դուրս գալը, գտեսնանք իսրայելի ասելը, որ այդ հողերու տարածները մեզ գպատկաներ, գերեզմանոցները հայտնաբերելը, հայկական խաչքարները փնաչնչելը, ամենը երբ որ իրար հետ կգաբենք, եւ վերջի վերջո մեկ ծայրը հայ սուրյահայերուն չունտունիլը, այս բոլորը երբ որ մենք իրար հետ կգաբենք, գերեւի թե իրականություն մնա ասիկա։ Այսինքն, ինչ որ սկսվեցավ 1800 թվականներուն Երի Թուրքերու շարնագությամբ եւ Օսմանյան Ռեդ Սուլտանի միջոցով Զիոնիզմի քաղաքապարի դակ, ինչ որ սկսվեցավ, այսօր գիրակորձվի մեր հայրենիքի մեջ այդ սպրմի դարազությունը, գտեսնանք, որ մեծ ծևով կդարածվի, եւ առաջարկ մգա գուզենք գիտնալ, քանի անստավորություններ օգտված են այդով, այսինքն վաղը մի սոր ասված հերուն է, այս իրականությունն է, եթե հանգարձակի ըսվի, որ բիդի հայերուն Հայաստանի մեջ DNA-ի չեք մնեն, եվ որ այս իրականությունը լա, DNA-ը ոչի չաս միտել լա։ Եղբայր Պետրոս, հարց այն է, որ եվ որ գսենք միշտ հրյաները 40-50 տարի առաջ գծրակրեն, 40-50 տարի հետակա կալիկ ծրակիրներ ունին, ահավասիկ պաստա այն է, որ եթե ասը սպերմի հարցը իրականություն է, ուրեմն 40-50 տարի վերջ մեր հալաչիգա սերունդը հայեր պիտի չլան Հայաստանի մեջ, հրյաներ են, DNA-ի տեստը գնան միջազգային կետնի վրա, ասեր, կացեք եւ DNA-ի տեստեր դվեք եւ դեսեք, հայ եք դուք, թե հրյա եք, եւ փաստացիորեն պիտի փաստվի, որ հրյա են, եթե ասի իրականություն է իհարկե, թերևս մենք ատկանալ վստահ չենք։ Խոստացվեր է, որ ես հիմա չեմ գնարսել իրականությունը, բայց խոստացվեր է, որ այդ նամակը, որը ստացվեր է Մաքս Սադունեն, ինչի համար, եւ որ Աբրանկ մը գմտնա երկրի մեջ, Մաքս Սադան մեջ տեքստ կվճարվի, այդ Մաքս Սադունեն քաղտի նամակ մը կացրել այս թեպքի վրա, ուրեմն դագեն աշխատս վերգոր միջև այսօր, որ ադոր համար հոտվազի գլխավորը, գլխակիրը գսե, քաղ երավ չրի երես, շատ կներեք իմ լեզվից, այսպես գրված է, այսինքն չուրի ելես է լավ քաղնիկը, եւ եթե իրականություն մնա, եթե քաղաքական քայլ չի ասի, իրականություն մնա, շատ մեծ հարված մնա բոլոր հայասքին։ Ինչ եղավ, ասքի մեծ մասը թափարեցավ աշխարի 4 կողմը, այսօր պատերազմը գտեսնանք Սուրիայի մեջ, չունտունված հայերը աղքատ վիճակի մեջ, գտեսնանք այստեղի հայ փանդարգյաններու վիճակը, գտեսնանք մեր աբակա սերունդի մեծ մասը, ես չեմ ասել բոլորը, շատ լինիներեք, նորեն կգտնեմ, մեծ մասի սրսկվելու մորֆինիստներու դրագի վիճակը, գնալալ բոլորը փանդերու մեջ չեն, բայց այդ վիճակը իրականացնե, այդ մաֆիայի մուվիներու տարածքը, որ երիտասարդության հոգու մեջ ներթափանցեց եւ իրենց գտանի թեպի այդ ճանապարհներու մեջ, դեսեք այս բոլորը գանխարգված ջենոսայդի սկզբունքներ են, որ մենք այստեղը գնստինք, եւ այստեղը ծեր մենք
Բարանտեսներ գորոշենք, ճամփորդներ գորոշենք, ቱրիզմ գորոշենք, թեպի Հայաստանի հետ կալ, կարծես թե մեր հայրենիքը չէ, եւ այս ամենը գորոշենք։ Գորոշենք եւ գորոշենք եւ գորոշենք, եւ դարի է դարի քեֆ կնենք, բարանտես կնենք, այսօր գուտանք, ադոր գուտանք, այս կվճարենք, այդ կվճարենք, բայց այսօր ջենետիկական ցեղասպանություն մը գերթագոր մեր քրխին, որ մենք նույնիսկ լուրջունեինք, ադոր համար ավասիկ թերթը գսե մեջտեղ լավ հանգարձակ։ Ես մի դառնեմ եք հերացան։ Այո, գլսենք ցեզ։ Այո, գլսենք ցեզ։ Բարի երեկո ձեզ։ Բարև։ Պետրոս եւ հարգելի կարոն, այս հարցը մյուսի անպայման Բարսելոնա անխուսափելիորեն է։ Դա իրականություն է, եթե անգամ բացեված չեն ասիք, թե մենք այդպիսի բան ենք անում։ Բայց հաշվառելով հրեաների ծրագրերը, նրանց թալմուդական այլանդակ օրենքները, ուրիշ ժողովրդերին փչացնելը, խեղաթվելը, մանավանդ հայերին, առավել ևս հայերի վրա աչք ունեն, հաշվառելով նաեւ սերիալների առայց առատությունը, հերոսասերիալները, քանի գնում ավելի այլանդակ են հայերին դեմքերն, անգամ դիմահարդարումով անգամ փոխում են հայերի դեմքը, գույներով ներքերով այնպես են սարքում, որ այսօրվա սերունդը նայում է դերասաններին, դե դերասան են, մի կոպիս միամիտ ուրախանում, որ նկարահանվում են, բայց մտքներով չի անցնում, որ իրենց գործիք են դարձնում սեփական երիտասարդ սերան եսերնդակիցներին, փոխում են իրենց կերպարը, դեմքը փոխում են հայի, եւ դա չի բացառում նաեւ դա, որտեղ հրեաները բժիշկներ դարձան, դեղագործներ դարձան, հայտնի է, որ Եվրոպայից ծրվեցին, մի նամակ հիշեցնեմ, երբ որ հրեաներին հալածում էին, նրանք հրեաները իրենց ռաբայի նամակ են գրում, ինչ անենք, մեզ սպանում են, հալածում են, եւ պատասխան են ստանում, դուք ձեր բոլոր երեխաներին դարձրեք բժիշկներ եւ դեղագործներ, որպեսզի խլեն քրիստոնյաների կյանքը, անձեզ փաստնապաշտպանի 92 թվականին Երևանում թերթ է տպվել, այդ հրատարակվի այդ ժամանակ հրեաների գաղտնի ծրագրեր հայերի դեմ եւ ընդհանրապես։ Իսկ ինչ որ վերաբերվում են արաբների հետ, այո, շատ ճիշտ ուղղություն եք բռնել, պետք է նաեւ համախմբել բոլոր այն ժողովրդներին, ովքեր հնուց արիական կապեր ու արմատներ են ունեցել հայերի հետ, շատ հնուց արաբները, այո, եւ ծրվել են։ Օքեյ, քիչ մը գարժ բան, եթե կարելի է։ Իսկ հայերին վերաբերող քաղաքական այս փոփոխությունը, այո, սա մեծ դավադրություն է, որ հայի տեսակը ձվա արեստական դեղնավորման անվան տակ ուրիշի ձվերն են դնում, կոպիտ ասած, որ հրեաները դուզգան ծնվեն ուրիշ ոչ հայի երեխաներ, սա իրականություն է։ Շնորհակալություն։ Դրա դեմ պետք է ոտքի ելնել ու բարձրաձայն ասել, ապվկայելով հրեաների ալյանդակ թալմուդը։ Առայժմ այլ խոսքով, ասի այլ խոսքով, նորացև ցեղասպանություն մնա, ուղղակի նորացև ցեղասպանություն։ Այդ ինչ որ Թալաթ Փաշան հայտարարեց ժողովի մեջ, հայդա Telegram-ով գրգված ժողովի մեջ, որ հայ ջինզը պետք է վերանա, մեկ հատ հայ պետք է բահենք թանգարանի մեջ, ահավասիկ կշարնակվի եւ բոլորս քնացած են, ինչի համար այսօրով 100-150,000 հայեր Սուրիայի մեջ ռումբագործման դակլան եւ հայրենիք չգրնան երթան, ինչի համար այս ալգախանքը վազը ամենը։ Պարպետոս, աս հարցով ես ոսկուզեմ մեջ բերում մանել, երբ որ հայերը ցեղասպանության ժամանակ քաղտեցին դեպի Սուրիայի անապատները, Վոդապոբիկ, Հիվանդ, Արունլվա, Գիսամեր, հոգեվարքի մեջ, այդ վիճակի մեջ, օդար լեզու ունեցող և օդար գրոնք ունեցող բեդությունը հայերուն ընդգրգեց, և առանց ոչ վիզա, ոչ պասպորտ, ոչ application լրացներ, ոչ այդ տրամական պայմաններ դրավ։ Այսօր ինչու նույնը չներ մեր Հայաստանի իշխանությունները, որովհետև Universal Declaration of Human Rights-ը գա, այսի միջազգային մարդկային իրավունքների պաշտպանության հանձնախումբը, որ գա, Article number 13, 13-րդ հոդվածը գսի, նման բարականեր ու դակ, ոև մեկ երկրի ժողովուրդ իրավունք ունի սահմանը անցնելու և ուզած երկիրը մտնելու և այդտեղ բնակելու, ապրելու առանց վիզայի, առանց պետական, առանց ոչ մեկ այլևայլի, առանց վճարումներու, առանց պայմանի, ասիկա Universal Declaration of Human Rights, ասի հստակ է աշխարհի մեջ։ Այսօր ինչու Հայաստանի պետությունը չեն ընդառաջեր այս միջազգային օրենքին, որը օրենքի մեջ է, այսինքն բացարի կամ անօրինական հարց մնունից չէ, և ինչու չեն ուզեր ընդունել աս Սիրիա հայերը, որոնք օրհասական միշտ վտանգի տակ են, այսինքն մեկ ժամվա մեջ գնա գացությունը փոխվել և պատերազմը սկսի։ Ինչպես որ այսօր եղավ։ Ինչպես որ եղավ, ահավասիկ։ Ռմբագործումները Իսրայելի կողմանը։
Այո, որովհետև ուղագի ֆատվաներ կգարտացվին մզգիտներու մեջ, որ բացեի բաց գարդահայտվին ասելով, այսին ասկի ավելի թեր ինչ դոսե մարդիկ, պիտի չարտենք, պիտի մորտենք, բացեի բաց հայտարարություններ կնեն, թեր ինչ է մեր սպասածը, մեմը որ ասկսի այդ չարտը, նախ մեկը չուզեր մոտենալ իրենց ազատելու համար. Իս չարտը չարտվել են դու ազատել անհնարին է։ Հիմա է որ ժամանակը հիմա է նախքան վտանգը չսկսած պետք է առաջ գառնվի։ Վտանգը սկսել են անտին կամ վտանգի ընթացքին անհնարին է փրկել այդ ժողովուրդը։ Պետք է այս մասին շատ լուրջ մտածվի եւ ստանամ որոշումներ առնվի։ Այո, գլսենք ես հրամեցեք։ Ալո, բայ եկոտի։ Բարի երեկո։ Մեկ վայկյան շատ ներողություն եմ ուզում խնդրել։ Հարգար ժան բարոնայք, անչափ մեծ ցանկությամբ ուզում եմ ձեզ ասել, որ հիշում ես պարոն Պետրոս, վերջերս ասացի, որ այսօր մեր Հայաստանի կառավարությունը թուրքերեն նստած դուք վիրավորվեցիք, ապացուցվում է դա, ես այն օրը իմացել էի, գիտեի, որ հրեական սաղմը ներկրել են Հայաստան, ու անում են մեր հայկական գենետիկայի կոդն են ուզում փոխեն, դուք հասկանում եք դա ինչ դաժան բանը, ցեղասպանությունը ավելի ահավոր բան են անում, կոդը, հայոց կոդն են փոխում գենետիկայի, դա ահավոր դաժանությունը, մենք պետք է այստեղ հարցը լուծենք Հայաստանի կառավարության, Ռոբերտո Թուրք, Սերժո Թուրք, հավատացեք ու համոզվեք դրանով, լավ եկեք Թուրք չի գոցե, լավ ունեք այդ բանը, որ հայ չէ, Շնորհակալություն, շնորհակալություն։ Հիմա շնորհակալություն ցերերած, այն ես հասկանամ, որ բայց ես շատ մեծ հոգով շնորհակալություն կհայտնեմ անցամ այս շոյի անունից եւ ով որ գուզե մասնակցել հայ ղեկավարական տաշտակցուն են, որ այսպիսի հարցը բարձրացուց ազգային ժողովի մեջ։ Վերջի վերջո բարձր մագարտակի հարցն է ասիղա եւ շատ լուրջ մարզմն է եւ արդյոք միան հայ ղեկավարական տաշտակցուն էր, որ հետաքրքրված էր ասով։ Միստերը ուրեք ինչի համար ցան չեք բարձացնել որ։ Ինչի համար չեք մասնակցել որ իրական պայքարին, որ մեր ժենետիկական սերմը գուզենք որ մեջտեղ են հանել։ Ինչի համար չեք մասնակցել որ նշտեական պայքարին, բարձր պայքարին, եւ որ բահենք մեր նշտեական ասկային արիական սերմ ցեղը, որ թարերը եկած է։ Այո, գլսենք ցեզ։ Հրամեցեք։ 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 Հալո, բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Ուզում եմ ես տեղյակ բարեմ, այո, ներկրել են 2 կիլոգրամ, այո, Անգլիայից են ներկրել ստեմնա հեղուկը, եւ սա շատ գաղտնիք էին պահում, եւ որ չեն ասում որտեղից է հիմքը, պարզապես ասում են, որ ներկրվել է Անգլիայից եւ 2 կիլոգրամ, եւ իմացել այդ մասին նաեւ առողջապահության նախարարը, եւ իմացել են 15 գիտնականներ, եւ ոչ մեկ չէր ասում, երբ որ հարցեր են առաջացնում, թե որտեղ է, ինչպես է կատարում ես, սարսարաններում է պահվում դրանք, նրանք չէին ասում որտեղից է, նույնիսկ բժիշկները չեն իմացել որտեղից է։ Շնորհակալություն։ Եղբայր Պետրոս, ես մեկ բան չեմ գնարգոր համբրնել, հասկանալ, ինչու Հայաստան սերմի բագասություն ունի, արուզի պես տղամարդ երիտասարդություն ունենք մենք Հայաստանի մեջ, ինչս էլ ուրիշին սերմը ներմուծել, ասին։ Շատ բարձ է, եթե մարդիկ անօթի կմնան։ Այսինքն դպադակը ինչ է։ Եթե մարդոս անօթի կբահեն, մարդիկ կփախին վոդափոբիկ Ռուսաստան, որ իրենց ընտանիքներուն գերագուր, աս փոլորը գանխարգված է, ինչ որ գտեսնանք, որ ասիկա է, անցյալօր ես հոտված մգարթայի, քեզ հետ կիսվեցա, քեզի ըսի, որ միջև թիվ մգա, որ 80,000 միջազգային կետնի վրա ընդունված ստատիստիկս մգա, որ 80,000 թեր պիտի բաքսի, եւ այնենք միան 80,000 գսեն, որ Հայաստանի թիվը։ Դու փորձեն 700,000-ի երազ իրականացնել։ Եվ ադիկա մեր հերոսներու ցերքով գլա, որ անոնք որ պաշտպաններ են մեր հայրենի։ Եվ 700,000-ի երազը շատ մեծ, ամենամեծ վտանգն է, հետաքրքրին գխոսինք այդ հարցերու մասին։ Հիմա կարևորը ասիկա է, որ սիրելի հայրենագիստներ, այսօր ամեն ինչ մեկ կողմ թողած, պետք է իրար հետ միացած պայքարին։ Եթե ես անցյալին խոսած եմ,
գազմագերբություններ ու թեմ։ Եթե ես անցյալին խոսած եմ քաղաքի գազմագերբություններ ու թեմ, եւ այսօր իրենց կողք կնստած, ոչ թե իրենց մեջ հարցած, իրենց հետ կկորձակցի, որ աս հարցը շտկվի եւ օկտագար դարձվի, ուրեմն մենք բոլորս բարդավոր ենք, որ իրար հետ համերաշխորեն համակորձակցին։ Համակորձակցությունը զորություն մնե, փորձ մնե։ Այս էլ գուզեմ։ Եվ այսօր համար մենք պետք է ես որ մի քանի տարիներ առաջ politics-ի analyst-ը մտի գնեի, Ֆրանսայի prime minister-ը 1946-ին այսպես ասավ. Ես պատրաստ եմ նույնիսկ սատանային հետ աշխատելու, որ իմ ասկը սփրգեմ, իր հայտարարությունն էր ասիղա։ Ես պատրաստ եմ նույնիսկ ադոր հետ աշխատելու, որ իմ ասկը սփրգեմ։ Այսինքն, կարևորը քո ասկիդ հետ ով գողքին գայնած է, պետք է բոլորը աշխատեն։ Եղբայր Պետրոս, ուրիշ մեջբերում մնալ ես ունեմ, ասկե շապարտներ առաջ բոլոր ժողովուրդը տեսա, որ մասոն գրոնական իսլամ մասոն գրոնական մերինք մեր երկուքի մեջտեղ նստեցուցինք եւ հարգեցինք, բադվեցինք եղբայրսելով։ Մենք ոչ այդ մասոն իսլամ ծայրայական առաջնորդին սևաչկերուն սիրահարվերենք, ոչ այլ իր գլխուն այդ պատոցին։ Պարզապես մենք պետք ունենք մեր հայրենակիցներուն անվտանգությունը ապահովելու համար մի քանի հերացայներով մարդի անդեղ ահագին վտանգի ենթարկված հայեր փրկեց, արևանկված հայեր ազատ արձակվեցան, այն շրջանները, որ թալանի պիտի ենթարկվեին, գասեցվեցավ, ինչ է, պարզապես թիվանակիտական գաբերգը հաստատենք, ամեն կողմից, ինչու՞ չէ, այդ թիվանակիտական, 25000 սինյալ պայքար չեն կնարմղել, թիվանակիտությամբ սիրաշահելով, լեզու կտնելով, ինչ համար չի այդ արարենք, որ անցյալ օրը նստած էինք սեղանի շուրջը, հագարագորդներու ղեկավարներու հետ, հայտարարեց, Խամիշլի շրջանի մեջ 25000 հայ կա, ճիշտ, լսավ, չէ այդ խոսքը, եւ մենք իրենց մեկ մատով չի տպնանք։ Հայտարարեց։ Ուղղակի մեր թշնամիներն են պատկերացուցեք սիրելի ժողովուրդ։ Մեր թշնամիներն են նստած, գուդենք, կխմենք, գսիրահաշահենք, լեզու կգտնենք, գմոդենանք իրենց դիվանագիտական գաբերգը հաստատենք, բարձրապես ինչպես որ եղբայր Պետրոսը ասավ, մեկ հերացայնով ատի Խամիշլիի շրջանը պիտի սպաննվեին, բոլոր պիտի մորթվեին Խամիշլիի հայերը, որոնք բավականին դգար են։ Ոչ թե միայն Խամիշլիի, ապոս Սուրյո մեջ հայերը զինյալ բայկար դանելու կարողություն չունին։ Ընդամենը մեկ շաբթվա հարց է, մեկ շաբթվա մեջ գվոչիչան բոլորը։ Ես չէի ուզել, որ այսչափ խոսին կադր մասին, որովհետև չեն ուզել շոհավություն անել, մեկ չունին գադիգայա խոսելու։ Ժամանակին պիտի լսեք ամեն ինչ իրենց ջեշել հրի ադ գազմագերությունները անունով իրենք իրադարը։ Շոհավության հարց չէ։ Եվ որ մենք կմտնենք, կմխրջվինք օդար գազմագերբություններու մեջ եւ ղեկավար եւ դիրապետող դերեր կստանցնենք, այսօր բազմաթիվ հայեր ունենք աստեղը, որ մաս կազմած են եւ բոլորը դեր ղեկավար դերի մեջ կգտնվին։ Այդի մեջ օկուտի հայրուն թե վնասի։ Կանցնենք մեր հերոսանին։ Այո, գլսենք ես, հրամեցեք։ Այո, այդ որ ասում ենք թշնամիներին, որ թշնամիները մեզի պետք են, այո, իրոք որ պետք են, նրանք էլ արդեն հասկանում են ճշմարտությունը, ոչ թե իրանց ինչ-որ շողոքորտում են, որ իրանք մեզի օգնեն, այլ հենց իրանք ճշմարտության կողքն են։ Եթե իրանք չեն հասկանում, եթե դուք շողոքորտեք կամ շողոքորտը մասին չէ, իրենք լավ էլ գիտեն ում կողքն է, իրենք էլ դիվանագետ են, հիմար չեն, իրենք էլ հասկացող են այն գործերից, այն վատ գործից, որ իրանք ազգն է անում հայ ազգի դիմաց, դրա համար են մարդիկ էլ որ գալիս են հարգելով մեր հայ ազգին են անում, այնպես որ ճշնամին էլ գալիս է կամած կամած հայերի կողքին եւ սկսում է օգնել մեզ, շնորհակալ եմ։ Ես գուզեմ մեր միևս հիշեցնել բոլորիդ, ամսի 6-ի համար, ամսի 6-ին ցույց մգա մեր Սուրյո արաբ ժողովրդի, Լիբանանի արաբ ժողովրդի, որ մայիսի 6-ը նահատակված օրն էր իրենց, Թուրքիո գոման է, ամսի 6-ին այս երկու շաբթի բոլորը կխնդրեին ներգալակ իրենց սպորտի, որովհետև իրենք մեզ սպորտրած են այս շաբթարիներ, եկեք չուրանանք արիգա։ Իրենց երկրի մեջ ընդունած են մեզի, հիմա ժամանակը մենք իրենց կողքին կանգնենք, ժամը 3:06 թուրքական տեսփանան առջև ցույց մը պիտի գազմագերբի իրենց թեմ։ Այո, գրեսենք ցեզ։ Հրամեցեք, հրամեցեք։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Բարև ձեզ, պարոնայք։ Բարև ձեզ։ Ճիշտ ուղու վրա եք դուք եւ լավ հաղորդում եք վարում, շնորհակալություն դրա համար։
Ես ուզում եմ ասել, որ ակադեմիկոս Սախարովը, որը սովետական միության ժամանակ վեճի բռնվեց Բրեժնևի հետ, նա ասաց, որ մարդը, որ ստեղծված է երկրագնդի վրա, պետք է ազատ լինի. Վիճում էր նա Բրեժնևի հետ. Այո. Այսինքն, եթե ասենք վերցնես մի հատ գլոբուս, վրան դնես մի հատ մրջուն. Մրջունը ուր ուզես կարողա պտտվի մանգա, չէ, կլոր է, երկրագունդը կլոր է, ունի և մարդը պետք է լինի. Հիմա, ինչ որ վերաբերվում է սուրե հայերը, որ չեն կարողանում գան Հայաստան, սա արդեն սպիտակ ջենոսայդ է, որը կա, ինչպես կարող են գալ, քանի որ ներքին այդ հանրապետական կուսակցության գողերը, որը գող են բոլորը, իրանց գայլ ղեկավարից վերցրած, բոլորը ճնշման ձևով մյուս կուսակցականներին, դվոցականներին և այլը, ճնշման տակ իրանց են թելադրում, որ իրենք իրենց ընդրեն ամեն հարցում. Ինչպես կարող է օտար դրսի մարդը գա և ներս մտնի այդ երկիրը. Ներսից է հոդած, ներսից, գլխից, ամեն ինչ է հոդած է. Ինչպես կարող է ազատ լինեն այդ մարդիկ, ինչպես կարող են իրենց գոյությունը պահպանել. Շնորհակալություն. Պետք է մենք պայքարենք նաև դրամ համար, որ ներսից Հայաստանի մեջ այդ ամեն ինչը օրինական և նորմալ լինի. Շնորհակալություն. Շնորհակալություն, եթե կարել է քիչ կարճ գաբենք մեր խոսքերը, կա շատ գլա, որ ամփոփված խոսինք ամենքս, որ ուրիշներուն այդ ժամանակ տանք, որովհետև միշտ հերացայները գա և միշտ մարդիկ պատրաստ են խոսելու և իրենց միտքը արդարադրելու։ Հիմա հետաքրքիր է, որ մի քանի անգամներ լսեցինք, որ գծվի, մենք չենք գիտեր բոլորը հայ են եկած եկողները Սուրիայում, մի քանի հոգի ասկանունը OAN կամ IAN չի ադրամար չեն ընդունված, այսպեսի լուրեր ագա։ Եվ չեն գվախնան ընդունելու, ինձի անցամպս վերը, գվախնան ընդունելու Սուրիայեն, որ մեջերնին գրնալալ արաբ մտնա, իսլամ մտնա և խարնվին անդեղը։ Բայց աս սպրմի բատմությունը ինչ է։ Եթե դու գիրոք գվախնակ այդ գից, ինչպես թույլ գուտակ այսպիսի հարցը, մտնա Հայաստան։ Դուք չեք վախնար, դուք կանխարգված, անոնք որ մաս կգազմեն անշուշտ է, ոչ թե ժողովուրդը, անոնք որ մաս կգազմեն այս գործին, անոնք կանխարգված ցեղասպանությունը կշարնակեն, ինչ որ Թալաթը, Ջեմալ Թբաշյան, Աթաթուրքը և այդ խումբերը սկսան։ Ինչ որ է սկսվար այսօր կշարնակվի, և վաղը միսօր, և որ ես անցյալները հոտված մը կգարթայի, արաբ իսրայելցի մնե, որ քրված էր, բաղեստինցիները, հրյաները թողերտան Հայաստան, որով անդեղ են եկած են։ Ես այդ մարդուն հետ նամակցեցա և բավական վիճապանություն ունեցանք։ Բայց հիմա գտեսնամ, այս մարդոց գանխարգված միտքը ինչ է, ինչ կա դագը քախնի բահված, որ ժենետիկական նորմերը ամեն խանգարեն, վերջեսեմ, որ հայկական DNA չունին ասոնք, և հայ չեն։ Բիտեսեմ, որ մենք աս քերեսմաններ ունեցել ենք, այսպես եմ մեջ տեղ միտանել այդ ամենքը, և իսեմ, որ աս հայրենիքը հայրուն չէ, ինչ Հայաստան։ Եվ ասոնք ամենքը գան խարգված մասնագից կթարնան այս խայդարակ անստավորություններուն, որ գադարվի ցեղասպանությունը, ինչպես նախկինում, մեր ղեկավարությունը, ըսավ զենքերնիկ վարդրեք, և պայքարը մեկով թրեք, եղբայրություն քարոզեցին, և ավասիք դեսանք ինչ եղավ։ Այդ լսենք ձեզ, հրամեցեք, բարի երեկո ձեզ, Պետրոսյան և պարոն Արմենյան, միաց սենց բան եմ ուզում ձեզ հիշացնեմ, որ երջանկահի շատակ Ջորջ Աբելյանը մի օր հարց բարձրացրեց, ասավ Ամերիկա մեր կողքը պիտի լինի, թե Ռուսաստանը, ու տեն ժամ վերցրեց ու բոլորը պատասխանում էին, թե Ամերիկան կամ Ռուսաստանը, բայց այդ հաղորդման ընդհանուր կես ժամվա մեջ, որ ինքը հարցումներ հարցրեց, միայն երկու հոգի զանգեցին, ասին, որ հայը ինքը իրեն պիտի նեցուկ և ամուր կայնի, այդ երկու հայը մենք պիտի դարձնենք այն մնացածի նման, ավելի գերակշռողը լինենք, որպեսզի մենք հայկական մեր ավանդական, թե մեր քրիստոնեական,
թե մեր ազգային այդ գաղափարախոսությունը ոչ թե պարտադրենք մեկին, այլ ասենք, որ մենք ամենաառաջի քաղաքակիրթ ազգն ենք, որովհետև Նոյը իջավ եւ հապետից սերվեց հայկական ազգը։ Եվ դա է մեզ կարևոր։ Միաբանությունն է, ուզում եմ ասեմ, որ միաբանությունն է, ըստեղ կարևոր չի, թե Սուրիա հայա, Հայաստանը հայա, իսկ եթե ղեկավարները իրանք տարված են մի որ սխալ քաղաքական, ասենք, շեղումների մեջ են, դա արդեն հեշ կապ չունի հայ ազգի հետ։ Ժողովուրդը, եւ այսինքն մենք ժողովուրդ չենք, ազգ ենք, ցեղագրոն եւ ազգ դառած քրիստոնյա առաջինը, դրա համար էլ հալածում ենք։ Մեզ կոտորեցին 1.5 միլիոն, իրան կոտորվեցին 6 միլիոն, աստված կա, եղել ա ու պիտի լինի, եւ իրա դեմը հանեց վախտին։ Այդ կամբանն եմ ուզում ասեմ, որ հայերը միանան եւ դառնան մի բռունցք, ինչպես Նժդեն էր ասում, ինչպես մինչեւ Նժդեն են ասել, մինչեւ Նժդեի գաղափարախոսությունը վարտանաց պատերազմը, եւ մեր հայ ազգը կարիք ունի միացման։ Կբավե, ոնց են ասում Բերութ հայերը, որ մենք իրար նստենք, փնովենք, կամ ես անենք, կամ են անենք։ Շնորհակալություն։ Ամենակարևոր բանն է, որ մենք իրար միանանք եւ ազգովի ոդիկային ենք առաջ հետ։ Շնորհակալություն։ Այո։ Ուրեմն միապանության մեջն է, որ հաղթությունը պիտի տեսնանք, ամեն դարբերակ մեկում թողած միապանության մեջն է, որ պիտի տեսնանք։ Եվ հանգարց ես կուզեմ նորեն ասել, այսինչ որ հայտարարեցինք, շատ շուտով ասվեցավ այդ հոդվածի մեջ, կսի, որ մենք ցեզի ինֆորմեյշնը, թուղթը, նամակը, որ եկած է մաքսատ ունեն, պիտի ուղարկվի, կսվի, եւ ասիկա կսվի Արձվիկ Մինասյանի գոմանե, շատ, եւ աղբյուրն է panorama.am, որ շատ լուրջ վեբսայթ մնի, եւ լրատու աղբյուր մնի, շատ լուրջ մարտոս գոմանե գխոսվի գոր, ասիկա, որով դեսեր են, ինչ կգադարվի գոր, քախնի օրեն մեր բոլոր ազգի գլխին։ Հոստերն է, որ մենք ավելի պետք է սկաստանանք մեր բարանտեսները, մեր գերուխումերը մեկ կոմտնենք եւ սկսենք իրար հետ միապան օրեն աշխատենք։ Առաջինը միշին մտնելով, որ մենք փրկենք ամեն դգար հայ անստավորչան, որ այսօր Սուրյոգ ամ Լիբանանի մեջ է, որ այդ վտանգները իրենց գլխին գա, միջազգային օրեն բոլոր գազմագերբությունով միապան օրեն նախապատրաստվի դուները Հայաստանի մեջ իրենց, որ իրենք եթե որ գործեն ջենետիկական չարտը ունեն, մի քանի անստավորությունը գոմանե չհաջողին։ Այո, գլսենք ձեզ։ Անստավորությունը գոմանե։ Հրամեցեք։ Այո, գլսենք։ Հրամեցեք։ Հրամեցեք։ Բարի երեկո։ Բարի, չգիտե ձեր հեռուստացույցը ցածնեք, գլսեք, հրամեցեք։ Բարի երեկո։ Հալո։ Հրամեցեք։ Հալո։ Հրամեցեք։ Բարևձեզ։ Ողջունում եմ ձեզ, պարոն Հաջան եւ պարոն Արմենյան։ Շատ ծանր եւ պատասխանատու աշխատանքի մեջ եք մխրճվել երկուսդ էլ։ Շատ մեծարում եմ ձեզ եւ կուզենայի ձեզ մարդիկ հասարակության մեջ շատ լինեին, գովեստին խոսքեր չեմ ուզում եթերում հղեմ։ Հարթած միաբանություն չէ խոսում, ճիշտ է, կփրկ է Հայաստանը։ Տեսեք, ես կոնկրետ հիմա բան եմ ասելու, ձեզ հայտարարություն եմ անելու։ 25 տարի առաջ մի լուրջ շրջապատում նստած էի ես, ասեցին, որ Հայաստանը պետք է դատարկեն, թողնեն ընդամենը 700 000 հայ ծրագիրքա։ Ես լուրջ հայտարարություն եմ անում, հենց նշի։ Հիմա փաստորեն տեսեք, Ներողություն, միրով է ընդհատեմ։ Իսկ այդ միրով է, լսում եք ինձ։ Չէ, հարցում ունի մեջտեղ։ Միրով է, իսկ այդ 700 000-ը։ Այո, լսում եք ինձ։ Այո։ Այդ 700 000-ի ծրակիրը, որ ունիս, իրականության մեջ գիտես ինչ է պատճառը, ինչ է նպատակը։ Գնաս արդա այդ վիլ այդ ուղությամբ։ Չեմ ուզում եթերով, չեմ ուզում եթերով ասեմ, կամ հասկանալի եղավ, հասկանալի։ Շնորհակալություն։ Տեսան որ ժողովուրդը ըմբոստանում է կառավարության իշխանությանը, հա, սկսեցին ծրագրահեղուկ ներկրել։ Մի խոսքով, այդ ծրագիրը կա, որ հայերի գենետիկական ֆոնդը ոչնչացնեն եւ հասնեն իրանց նպատակին, որտեղ գիտեն ամբողջ աշխարհի երեսին ավետյա ցողը դա Հայաստանն է, ասացի պես արմեններն են։
հիմա շատ կուզենայի էլի, որ չեմ ուզում ձեր եթերը խլեմ, շատ կուզենայի, որ ձեր հուզմունքի, համուզմունքի ձեր շուրջը կանգնած մարդիկ շատ ունեն, որովհետև շատ քիչ են այսօր մարդկանց լսողները և հասկացողները, բոլորը պրոֆեսոր են, ոչ մեկը չի ուզում, դա ում հարցում ես, ասում ես խելացի եմ, մեծ խորին հարգանք եմ տածում ձեր նկատմամբ, ամենայն շնորհակալություն եմ հայտնում ձեզ, ուզում եմ այն ով որ իրա բարձի տակ միլիարդները բանկերի մեջ կուտակելա, թող մի քիչ ծախսի, որ օգուտ կա մեր ծրագրին, ձեր ծրագրին, ես ձիովին համաձայն եմ ձեր հետ, նորից եմ ասում, պատրաստ եմ ձեր հետ համագործակցելու, և հասարակության մեջ մարդ եմ փնտրում, Եվգենեսը մանր գալիս հասարակության մեջ, ասում էր մարդ եմ փնտրում, ասում էր հազարավոր ժողովրդի մեջ ինչ ես փնտրում, ես քան մարդ, ասում էր մարդ եմ փնտրում, որ հետաքրքրվեմ, շնորհակալություն, բարեգիշեր։ Շնորհակալություն շատ-շատ, ուրեմն ես գիտեմ, որ բավական դերեկություն ունիք, որպես ժողովուրդ արդեն մի քանի ադահերացան եկավ, լսած եք այս թեպքի մասին, որ լույս տեսավ ամսի երկուսին ավելի ճիշտ է, և գիտեսի, որ բավական լուր ունիք և լուրջ հարցի ասիկա, և ես մասնավորապես նորեն, որպես անհատ, որպես այս շոհի հոստը շնորհակալություն կհայտնեմ այս նյութը բարձրացնողը ազգային ժողովի մեջ, որ այդ անձնավորությունը պետք է իրոք զորավոր անձնավորություն մնա, հոգաբերս և ասկասեր անձնավորություն մնա, որ այսպիսի նյութը բարձրացնե և ռիսկը առնի, այսպես կսեն։ Շնորհակալություն կհայտնենք հայ հեղափոխական տաշնակցության ներկայացուցիչին, որ այսպիսի նյութը բարձրացուց, իսկապես շնորհակալություն կհայտնենք և գխոնարհենք։ Մեմևս փաստեցին, որ ասկասեր գազմագերբություն մնեն, և ուրիշի մասին չեմ ուզել խոսել, միջև տեսնանք արդյունքները, եթե մնացածն էլ կմասնակցիք, ուրեմն ձեզ մի անշնորհակալություն պիտի հայտնենք, ոչ թե մասնակցեցեք Հայաստանի թրոշակը ինչ քույնենը ադոր մյացեք, այլ մասնակցեցեք քաղաքապարախոսության, և քաղաքապարախոսության համար միջև վերջ պայքարեցեք, այս է կառավարակույնը։ Այգը լսենք ձեզ։ Հելո, հրամեցեք։ Կուզեմ պարոն Սաննետ խոսել։ Գխոսիք կոր, հրամեցեք։ Օքեյ, ας ինչ որ այս հրվանույթն է, ես ուրիշ բան կտեսնեմ, որ մեր հայ դղամասիր, ասի ռուսակ, եսան ռուսախչիկներ հետ կամ ուստանան, ասի գայալ ուրիշ տեսակ չարտը չէ, ասի բարձ որեն ամեն որ գիսապած ռուսամութներում է չկտեսնենք, որ թայտակերները, ասի պաճապած ուրիշ տեսակ ջերմակչած նալոնգը, դղամասիկ իրենց հայլդանիկը գծքեն գերթան, ոտար ռուս չեմ կիտեր ինչ շուկրանացի աղջիքները կամ ուստանան, ինչ կսեք աշարջին համար։ Ադիկա, եթե անձնավորությունը գերտակ, որ ուրիշի հետ կամուսնանակ, որ չես կրնարես դիպել, որ մի ամուսնանար, եթե ինքը դունին մեջ ուրախ չէ, ուրեմն պամը գա այդտեղը, մեծ աշխատանքներ կատանելու։ Բայց եղ պարբել ռոսոս, թարձյալ բաճար մգա, եթե պոլորադ երդասարտություն ադ դղամարդիկ, որ իրենք իրենց գիները, զավակները, երեխաները ընդանիքը թողած գերտան Մոսկուա, խոբան դեղեր գերտան աշխատին, որպես իրենց ընդանիքին ավրուստը ապահովել, եթե իրենք իրենց երկրի մեջ գործ ունենան, ինչու պիտի թողեն ընդանիքը և ընդանիքին հերու երթան, և իհարկե եթե օտար երկրներու մեջ պիտի ապրին, իհարկե բացահայտ է, որ ռուսերու հետ պիտի միանան ու ինտերակցիան ու ամեն տեսակ բաներ բադայի ու ջերմակ չարտին մի ուրիշ ձևն է, ինչպես որ ասիք, կարևորը պետք է Հայաստանի իշխանությունը կորս հայտարարի, որպեսզի երիտասարդությունը չստիպվի ջամփորդել երթալ ուրիշ տեղեր։ Նախապես եւ որ ասինք, այդ մեծակումար միլիոնները, որ ունին հայերը, որ տրված է օդար բանկերու մեջ, որոնք այսօր փոշիացումի ռիսկի դակ են, պետք է բերվի Հայաստան շինարարական արդյունաբերական գործերու մարզերու մեջ ծախսվի և գործեր հայտարարվի, ժողովուրդը դուրս չերթա, ինքն իր երկրի մեջ աշխատի, և այդ բանկի մեջ տրված միլիոնադերին փողը իրականության մեջ իրեն այդքան օգուտ չունի, որքան որ ներդրում կատարի երկրի մեջ, Հայաստանի մեջ, շահագործի, օգտագործի, աշխատացնի և օգուտ քաղի այդ գումարեն, միաժամանակ հարյուրավոր, հազարավոր ընտանիքներ ապրին աշխատին, կոհ մնան, քան թե օդար բանկերու մեջ մնան և օրի մեկը ես նոր հայքերները, որը միջտեղ եկան, ասի թե նախակայլերն է, ասեվի պաներ շատ գրնապատայել ապակային։ Ստայնը լավ գլավորատ Հայաստանի կանցատ, Հայաստանի հարստությունը օդար երկրներեն պերվի Հայաստանի մեջ օգտագործվի, ավելի ապահով է, կան մնա թուրսերը։ Եվ այ հայտարարություն այսօրվա թերթի խոսքով այսպես կսե, Հայաստանում ավելցել է
Մուրացիկ եւ թափարաշրջիկ անչափահասների թիվը։ Ահավասիկ ուրիշ լուրմը։ Գրնանք շատ լուրեր դալ, նեգատիվ, նեգատիվ, նեգատիվ։ Բայց ադիկա չէ կարևորակույնը, կարևորը այդ է, որ մենք սկսենք քայլ առնել, ինչպես որ այս անձնավորությունները սկսան քայլ առնել, եւ ինչպես Ֆրանսիայի գազմագերբությունը Գիբրոսեն, ինչպես որ այսօր գազմագերբություններ կան արդեն կորձը գնեն գոր, չեն խոսել եւ կորձը գնեն գոր։ Միանանք եւ այս որպես փրունցք այս պայքարը գրնանք հաղթել։ Մենք ոչ մեկը չէ կարողացած հայ ջենետիկական ջինզը քանդել, որով Աստված ստեղծած է եւ Աստծո ցերկով դրված է այս նվերը մեզ, եւ չեն գրնարա քանդել, եթե մենք արթունը լանք, ահավասիկ մեջտեղ է լավ այս քաղնիկը, եւ ըստ իրենց ունին իրենք փաստերը, եթե իրականություն մնա ասիկա, որ անցամ ես կնամսել, ես կհավատամ, գտեսնալով որ ինչ կթարնագոր, Ադորմով գրնամ հավատալ, չեմ տեսած փաստը, բայց կհավատամ, որ սուտ չեն խոսի։ Եղբայր Պետրոս, ծանոթ է, Բատմութիան ծանոթ է, որ ժամանակին հույները, հայ զինվորներ, հայ տղամարդիկ կընդգրկեին իրենց մեջը հույն գիներու աղջիկներու հետ, որպեսզի բեռնավորվին եւ հայկական գենետիկը ստանան։ Այսօր մենք հայ տղամարդիկ ցկած օդար հրեական կամ չեմ գիտեր ուրդեներին փերված սերմերգը ասին, քիչմ անհասկանալի է եւ անընդունելի։ Հայկը լսենք ձեզ, հրամեցեք։ Հելա բարոջես։ Բարևցես։ Ես մի հատ բան եմ խնդրում, ես դրա համար գոր լինելու է, ամենակար ես մի քան անգամ ասել եմ, ես դրա համավակը ամեն տարևոր լինում, այդ դրա համավակը մի թողը տանեն արդեն, ստեղ որոշ մարդիկ թողը լինեն, իրանք Երևանի ժողովրդին, մեկ էլ բարից է պատերազմի մեջ, որ Բերութի կողմերը կան, դրանց թեկերան են։ Շնորհակալություն։ Հիմա մենք տրամաղակվակի մասին չենք խոսի, որ բիդի խնդրե է, որ նյութին միանանք և նյութի մասին խոսին։ Այս է կառավարակունը, որ մենք այս նյութին միանանք և ոչ թե միան շապատը մեկ ժամ խոսինք ժամը 9:10, այլ մասնագից եղեք։ Ես անցած շփատ հայտարարեցի, որ շատ լուրեր պիտի, շատ լավ լուրեր պիտի հայտարարվի Սուրիայեն, թշպախտապար ադիկա չեն կնար հայտարարել, մինչև որ իրենց մեջ չստանանք պատասխանը, բայց գրնա մեկ խոսքով ասել, անցած շփատ օրը կեսօրին, երբ իրենց այդ ժողովի մեջ էին մենձերուն էր, իրենք խոստացան, որ հայերուն մադով պիտի չի տպնան, 25,000 հայ գա Խամշլիի շրջանի մեջ, որ իրենց իշխանության դագնեն եւ ոչ մեկի վիզեն, մազեն այրուն մի չի տապի, խոստացան եւ գարոն այդտեղը ներկա էր այդ օրը եւ բոլորով լսեցին իրենց խոստումը, խոստացան եւ վստահ են, որ խոստումնին կհարկեն, այսինքն կորձը գերտագոր Փարքասսո առաջ գուզեինք, որ թուգա մասնագից լագ այդ կորձին, որով ասիկա մեծ կորձ մնա, որ պետք է այս կորձը առաջ երթա եւ վերջը գիտենք, որ գիտեք Աստված մեզ գսիրե Եվ ասված մեր գոմենը, եթե ոչ այս քաղտիկները մեջտեղ չերել լեր, ինչպես որ ուրիշ գենետիկական ջինզեր փնաչնցված են, ինչպես որ այսօր այդ ասկերը, որ ցեղերը, որ գային փնաչնցված են, մնացած է հայ եւ մի քանի 2-3 ասկեր ցեղեր, ահավասի կտեսնանք, որ այս հաղթանակը գտնանք դանին մենք, հրամեցեք։ Բարև ձեզ։ Ես մի առաջարկություն ունեմ, քանի որ դուք ասում եք, որ սերմեր են բերում Հայաստան եւ այդ փաստը կա, ուրեմն եթե ոչ մի բան չլիներ, այդ ձայնը չէր լսվի, ուրեմն մի բան կա, նախ պետք է ասեմ, որ սերմերը էժան չեն, թանկ են, եթե սերմերը առել են, բերել են Իսրայելից Հայաստան, ուրեմն դրան փող, մեկը փող ապտի, հետո այդ սերմերը, որ պետք է ներարկեն հայ աղջիկներին կանը, այս դրա համար էլ եմ թող վերցնում, այսինքն դա բիզնես է, այսինքն եթե թող են շինում, եթե նրանք գնեն ոչինչ անցնում, ես դրա համար առաջարկում եմ, չսպասեն պետության քայլերին, ժողովուրդը ում տեսնում է, սկսած առողջապահության մինիստրից, վերջապես ամենավերջի բժիշկը, որ այդ գործողությունների մեջ է, թող ստանեն, իսկ ընտանիքային աստորին սահմանել գոտիները, ուրեմն իրենք հասկանան ինչ են արել, երբ որ իրենց ընտանիքները հարվածի տակ կլինեն, այլուն կտակվեն, այն ժամանակ կհասկանան, թե ինչ են արել,
Ola իրան իրանում տվես սերմեր ուրիշ երկրից բերեն Հայաստան։ Եթե պետք է որոշվի։ Դա ամա ես առաջարկում եմ։ Անարխիան կարգապահության մայրն է, ինչպես Ռուսաստանում անարխիան մայրը։ Շալամ, շալամ, շնորհակալ։ Ժողովրդի ինքը ձեռո ոչնչացնել դավաճաններին, այդ մարդասպաներին։ Շնորհակալություն։ Հիմա ես ձեզ մեջ առաջարկեմ միջև քաշապատ գներեք, միջև քաշապատ ձեզ մեջ առաջարկեի մեկ բանը։ Գուզեի, որ այս լուծումի, այս հարցի լուծումի բոլորդ որոշեք, որոշենք, եւ գուզեի, որ բոլորդ քաշապատ միևնույնս մասնակից լակ այս շոյի մեջ եւ ձեր գարձիկները հայտնեք CD-ի վրա, եւ ասիկա պիտի մենք պիտի դրամատրենք կառավարությանը Հայաստանի այդ սիրիով ծեր ցայները, ժողովուրդի սփյուռքի ցայնը, որ մենք հակառակ ենք այս բոլորին, մենք հակառակ ենք սուրյա հայերուն հոնչեր տալուն, արգել կենալու, տաքս ուզելուն եւ այսպես։ Գելենք հայտարարեն, որ 400,000-ը ոգնած են, 400,000-ը 30-40 բիլիոն կամ տրիլիոնին կով ինչ է։ Եկեք խեվ գտակություններ մինեք 400,000-ով։ Այդ 400,000-ը ցեզի համար 1 սեղանի քին եղած է միջև այսօր։ Ուրեմն այս արումով գուզեի փոլորդ մտածեք, սերդեք, ինչ կթարնագոր, լավ մտածեցեք։ Բարանտեսներ եւ ադոնք աչափ կարեւոր չեն, ադոնք աչափ կարեւոր չեն, որչափ այսօրվա հարցը եւ մեր աբակա սերունդի 30-40 տարի վերջ հոս հայբի չի մնա, մեր հաջորդ սերունդները այստեղի չլան, հոստեղ արդեն վերջացած հարցը մորնանք, Ռուսաստան վերջացած հարց միտելա, ինչպես որ Ֆրեզնոն վերջացած հարց եղավ եւ այսօր ամերիկացին անունով հայ մնացել են, նույնիսկ չեն իշեր հայը մեծ մասը։ Վաղը միսօր, երբ որ Հայաստանին էր թա այս հարցը հարվածը, պիտի տեսնանք ժենետիկական այդ քանդումը, թշպախտապար պիտի տեսնանք այս իրականությունները, որ մենք մեր աչքերով պիտի տեսնանք, եթե արդուն չլանք եւ չմիապամենք, եթե առաջ կչառնվին, այո, եթե առաջ կչառնվին այսօր համար, ուրեմն կան շատ հերացայիններ, մեկ հատ իմիգրեշնի մասին պիտի խոսվեր, բայց ես մեկ հերացան պիտի առնեմ, ածկես որ պիտի խոսվի իմիգրեշնի մասին, այո, գրեսենք ցեզ։ Այո, գրեսենք ցեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն Պետրոս։ Հրամեցեք։ Հարգանքներ շատ ձեզին, ես Կանադայից եմ զանգում, ողջում ձեզ եւ ապրեք այդ երկար մեծ գործունեությունը դուք անում եք։ Դա ուրեմն այս դեղերը, որ բերել են, մինչև Մաքսատունը բերել են եւ սկսել են չվեցել Մաքսն եւ ասել են Տիգրան մեր նախագահի հետո ով է Տիգրան Սարգսյանի վարչապետ, հա, դիմեց Տիգրան Սարգսյանի, Տիգրան Սարգսյանը ասել է ես գվեցեմ Մաքսը մի քաշվեք, Մաքսը ես ինքս կտամ Մաքսը, բայց ինչ հայտարարություն է այդ մեր գեղեցիկ հայերին, այդ ծերմերը ցանեն դժբախտացնեն մեր աղջիկներին, մենք այդքան հայ տղամարդիկ ունենք, խնդրում եմ ձայն տվեք, ժողով արեք, մեր բան արեք, ես Կանադայից կզանգեմ ձեզ եւ կուզեմ որ նա դրամ հատկացնեմ ձեզ համար, օգնություն ելնի։ Շնորհակալություն, շատ-շատ։ Շատ-շատ շնորհակալություն։ Միջառնակեն քաշապատ ասոր մասին պիտի խոսենք եւ պիտի առաջ կառնվի։ Այս պայքարը, ցեզի մեկ խոսք ասեմ, այս պայքարը միջազգային պայքար մնե, միջազգային պայքար մնե։ Քախնի կառավարության պայքար մնե հայ ազգին դեմ, ինչպես որ երբ որը ստեղծեցին Ադրբեջանի պետությունը, ուզեցին բոլոր այդ հրյա ժողովուրդը այդտեղը տանել այդ ժամանակ, ես բոլոր հրյաներուն դեմ չեմ, բայց զիոնիզմի քաղաքապարախոսության և իրենց քաղաքապարախոսությամբ ադիկա գանկնեցնել ուզեցին, այսօր գանկնած են մեր փոլոր ցեղի թեմ, թափարաշրջիկ ենք, եւ ինչպես որ քիչ առաջ կարդացի, հայ երչափ անչափահասներու մուրացկան վիճակը փողոցներու մեջ քիչ առաջ կարդացին, ես չեմ գիտեր ուրդեղեն արդվեր այդ լուրը, ադիա բիտ սերդվիտեր, եւ գտեսնանք այս փոլոր խառնը շփոթությունը, եւ մենք թեր պիտի դոնենք Շուշիի ազատագրությունը, հետաքրքիրը։ Բայց այս միջքեմ քաշապատ չառնագենք։ Քաշապտում ամես մի չառնագենք մենք ասիկա։ Միտե խոսքը դամ իմիգրեշնի մասին։ Իմիգրեշնի մասին քրետե ժամանակ չի մնաց, բաց երկու բառով ասենք։ Շիրով։ Սիրելի ժողովուրդ, մանավանդ Լոս Անջելոսի մեծ վերջին դարացայնություններ այն են, որ Սուրիա հայերուն նոր օրենք ելերը։ Թարցիալ կգրնենք Սուրիա հայերուն ռեֆյուջիի պրոգրամ չիգա, կոյտուն չունի։ Պարզապես մերսած այն է, որ ովքեր որ սիտիզին են և գուզեն իրենց եղբայրներուն, քույրերուն, գիներուն, երեխաներուն կամ ամուսիններուն, այդ օրենքը բաց է, գրնանք թիմել, բացի անգե, երկրորդ ամենաշատ հետաքրքրվողները ինվեստորներ են, որոնք կուզեն
voroș pasadrutuner arnel investmenti masin. Ովքեր որ 1 միլիոն գրնան ինվեստներ, այո գրնան 2 դարվա ընթացքին գրին կարտը ստանալ, մինչ այդ հոս ապրիլ, իրենց ընտանիքներով միասին, և 2 դարի տեքս տալեն, վերջ գրնան գրին կարտը ստանալ. Բայց այդ 1 միլիոնը, եթե տարգետեդ էրիա որոշ շրջաններում մեջ ինվեստ ընեն, գրնան 6 միլիոնով ներ, հոս ուրիշ առավելությունը եւս գա, բայց չէ որ անպայման 6 միլիոնը դրամատրվի Ամերիկայի մեջ։ Եթե դուրսը գալված կամ բիզնես ունեն, որ 300,000 արժե, մնացել 200,000-ը հոս ընելով, կոմբայն ընելով, կորպորացիա մինվելով, այդ դուրսի 300,000-ը գնա ներքրավել ասեի բիզնեսի մեջ եւ ստանան նույն գործունեությունը կատարել։ Բայց պայմաններն մեկը այն է, որ 10 սիտիզեն կամ գրին կարդ ունեցող աշխատավոր պետք է ունենա 6 միլիոնոց բիզնեսի գողքին։ Իսկ գալով նոր ելելիք օրենքներուն, այն օրենքները, որ պիտի կան, աստեղի անօրինականները իրականաց օրինականացնելու համար, դեռևս չէ ելած, բայց շատ մոտ է գնա ամիս, ամիս ու կես, 2 ամիս տևել, և շատ մեծ թյուրություններ և օգուտներ պիտի դրվին բոլոր աստեղի անօրինական և անգադար վիճակի մեջ գտնվող բոլոր անօրինականներուն։ Ադիգա Քաշապատ ավելի մանրամասն։ Ավելի մանրամասն կխոսի, իսկ ովքեր որ ուզեն թիվը, եթե ուզես ասել, թող հերացանեն, որ գնան հերացանել 323-665-8051, 323-665-8051։ Մենք պիտի մնանք աստեղ 5-10 վայրկյաններ, եւ անոնք որ հետաքրքրված են այս երկու նյութերով խոսելու, գնան մեզ հերացանել եւ մեզ հետ կիսվիլ։ Ես կուզեմ մեր միևս սենք, բավականին մեծ բանակցություններ կացած է հակագողմի հետ, և բավականին մեծ հաջողություն կա, բայց ես չէի ուզեր հայտարարել TVN, միջև իրենց ներկայացուցիչները կան, և իրենք հայտարարեն, ոչ թե այս TVN, միջազգային չենելներու վրա, CNN, հայերու վերապերյալ, բիդի լսեք շատ շուտով ադիգա, և պարկ ու դանգասցո, որ ասված մեր գողմեն է, և ունինք անհատներ, որոնք հայասեր են և չեն մորնար հայասկին։ Եվ մեր միևս չեցնեմ ամսի 6-ին թուրքական թեսպան, մարդասպան թուրքական թեսպանադան առջև, 3-6 ցույց մգա, բոլորս միանանք Սուրյո ժողովրդին, թեմ Թուրքիո, իրենց նահատակներով հիշատակելու համար։ Ուրեմն շնորհակալ ենք եղբայրգարով, որ եկար մեր միևս, շնորհակալ ենք, որ մեզ հետ միացաք, անոնք որ հարց ունին գրնան մեզ հետ կապնվել, շոյեմ մենք կմնանք այստեղ մի քանի վայրկյաններ, միջև Քաշապատ, ասված ձեզ հետ։